Ջորդ բարձես, սկսենք ժամը 8-նա, կամաց, Սիմոնը Սերգեյա Թանթուշյան, և այսօր խոսենք շատ հետարքիր կարևոր թեմայից, որ իմել հաղորդակցումն է, ինքը շատ կարևոր հաղորդակցման ձև է պրոֆեսիոնալ միջավայրում այսօր դարձել, այսօրվա կուրսի արդյունքում կարողանալու ենք պարզել ընդհանրապես ստրուկտուրաները կամ ստրուկտուրան հիմնական, որը որ խորհրդատրվում բիզնես ոլորտում իմել ներգրել, և խոսելու ենք էթիկական կանոններից որոշակ։ Ինչ նշանակում է էթիկական կանոնն ու օրինակները դրանք, ասենք, ում դնել կոպիայի մեջ, հա, ոնց ողջունել մարդկանց, ինչպես ստորագրել այս մեյլերը և այլն և այլն, հա։ Այս ամենի մասին խոսելու ենք այսօր։ Մի քիչ պատմեմ, բայց մինչև այդ ինձանից կարծես մարդիկ կմիանան ավելի շատ, իմ անունը, ինչպես ասեցի, Սերգեյա Թանթուշյան, ես աշխատում եմ ամերիկյան համալսարանում, հաղորդակցության, բիզնես հաղորդակցության դասն եմ դասավանդում, Masters և բակալավրիատ, բիզնես բակալավրիատ մակարդակների վրա, ինչպես նաև բիզնես ռազմավարություն եմ դասավանդում, ունեմ MBA Brandeis-ից, որ Բոստոնում է գտնվում, մինչև այդ սովորել եմ ամերիկյան համալսարանում, մինչև այդ սովորել եմ Երևանի պետական համալսարանում, երկու տեղից է մագիստրատուրա եմ, մագիստրական կոչումներ եմ ստացել, այսինքն, և պաշտպանել եմ ակադեմիայում բիզնես և էկոնոմիկա ուղություններով, աշխատել եմ IDEA հիմնադրամում որպես փոխտնօրեն և պատասխանատու եմ եղել հենց այդ կոմունիկացիայի և նմանատիպ կրեատիվ համագործակցություններ, կրթություն ոլորտների համար, Ամերիկա բանկում եմ աշխատել որպես ռազմավարության բաժնի ղեկավար, այս վերջերս աշխատել եմ ամերիկյան համալսարանի Open Education կոչվող բաժնի որպես ղեկավար, իսկ հիմա դասավանդում եմ ամերիկյան համալսարանում, և նաև ստեղծել ենք կնոջս հետ մեր սեփական բիզնեսը, որը որպես պեսնա էլի լսել եք, փորձում եմ այդ ազատ ժամանակում առաջ բրդել պրոյեկտը և բավականին լավ ստացվում է, ոնց որ թե։ Հիմա իմ ներկայացումից հետո տենց ժամանակ սպանող մի հատ ինչ-որ ինքը միջոցառում էր, ճիշտն ասած, որպեսի տեսնենք ով է միանում, թե չէ, այս ընթացքում, հա, ուզում եմ նաև խնդրեմ, որ դուք պլյուսներ դնեք, Ժորժ ջան, եթե ձայնը նորմալ է, մենք չունենք, եթե տեխնիկական խնդիրներ, արդեն անցնենք բուն նյութին, կոմենտներ մասում, կարող եք դնել ձեր պլուսները, որպեսի հասկանանք, օքեյ, ձայնը թե չէ։ Օքեյ, լիքը պլուսներ, վրոդի բի օքեյ է, մարդկանց մոտ, շատ լավ է, դավայց անցնենք թեմային։ Իմել հաղորդակցում, տեսեք ժողորդ, ուրեմն ընդհանրապես հաղորդակցության մեջ, բիզնես հաղորդակցության մեջ, մի հատ կարևոր օրենք կա, դու պետք է համապատասխանես սպասումների, որոշակի սպասումների, հա, դրա համար այդ սպասումները որոնք են, որ դու ունենաս կարճ կոմունիկացիա, դու որ ունենաս, ասենք, պարզ ձևով ասես կամ գրես, հա, ինչ ես ասում, և այլն, և այդ սպասումներին համապատասխանելու համար մենք պետք է ուզենանք, թե չուզենանք, մեզ դնենք որոշակի ստանդարտների մեջ, այսինքն մենք պետք է գրենք այն ստրուկտուրայով, կամ ասենք չգիտեմ ողջունենք, կամ ասենք չգիտեմ ստեսություն ասենք, և այլն, այդ ամենը ասենք որոշակի ստանդարտի մեջ, որը ընդունված է բիզնես միջավայրում։ Հետևաբար, քանի որ ստրուկտուրան, հա, այդ ստանդարտներից կարևորագույն մասն է կազմում, մենք կսկսենք հենց ստրուկտուրայից, եկեք մի հատ հասկանանք, ոնց եմ սլայդերը ցույց տալիս, այո, այսպես, դա, ոքե, ահա, Так, ուրեմն տեսեք, ստրուկտուրան, որը որ իմել հաղորդակցության մեջ օգտագործվում է, ինքը կոչվում է ռազմական մեթոդ, ինչի է ինքը ռազմական, որովհետև համապատասխան համաձայն այս ստրուկտուրայի, որ դուք ունեք ձեր էկրանների վրա, իմել գրելու ստրուկտուրանը, հա, սա, մենք պետք է ասենք նույն բանը, ըստ էության նույն բանը, 3 անգամ, ոնց որ կասեն բանակում, որպեսի լավ հասկանային, հա, սկզբից մենք պետք է ասենք, թե ինչ ենք ասելու, հա, հետո ասենք, թե ինչ ենք ասում, և հետո ասենք, թե ինչ ասեցինք, օքեյ, ընդ որում, այս ստրուկտուրայի մեջ լինելով, մենք պետք է սա անենք հենց այն հերթականությամբ,
որով որ մենք խոսք ենք տվել որ կանենք, հա, այս առաջին մասում։ Այս մասը բացի ներածությունից, հա, եւ ասեք թե ինչ եք ասելու մասից, ինքը նաեւ կոչվում է խոստում։ Այսինքն ձեր email հաղորդակցությունը, եթե դուք ուզում եք որ լինի ընկալելի, ապա ինքը պետք է խոստումից սկսվի, հա։ Այսինքն օրինակ գրում եմ ձեզ որպեսի, հա, 1 2 3, որպեսի, չգիտեմ, խնդրեմ ձեզանից ներկայանամ, հա, ակետով, հետո խնդրեմ ձեզանից 20 րոպե ձեր ժամանակից եւ ասենք, չգիտեմ, ինչ էլ անեմ, ներկայացնեմ այն աշխատանք պորտֆոլիոս, օրինակ, այն աշխատանքները, որ ուրես արեմ։ Տեսեք, մենք խոսք տվեցինք, չէ, այս ասեք թե ինչ եք ասելու մասում, A, B, C, որ պետք է ասենք այս մարդուն, հենց նույն հերթականությամբ, ասեք թե ինչ եք ասում մասում, հիմնական մասում, մենք պետք է դա ասենք, հենց այդ հերթականությամբ, ոչ թե մենք ասում ենք ասենք B, C, A կամ ասենք չեմ տարբեր վարիանտներ, այլ հենց այն հերթականությամբ, որ մենք խոսք ենք տվել մեր ներածություն կամ ասեք թե ինչ եք ասելու մասում։ Այնուհետև երրորդ անգամ, երբ որ պետք է մենք ասենք, հա, թե ինչ ասացինք, ելի նույն հերթականությունը պետք է պահպանենք, այսինքն A, շնորհակալություն A-ի մասին իմանալու համար, B-ն անելու համար եւ C-ն նայելու համար, օրինակ, եթե ելի նորից վերադառնանք մեր պորտֆոլիոյի օրինակին։ Հիմա եկեք, նու ոնց որ թե պարզ է այս ստրուկտուրան, հա, ասեք թե ինչ եք ասելու, ասեք եւ ասեք թե ինչ ասացիք։ Ինչ ենք մենք սա անում, Ժողովուրդ ջան, որովհետև այսօրվա իրականության մեջ կա բավականին միգուցե վատ, բայց դե դա ռեալությունն է, տենդենս, որը հետևելն է. բոլորը թքած ունեն իրար վրա, բոլորը ունեն կարճ ուշադրության շեմ, ոչ մեկ ոչ մի բան չի հիշում, հա, բացի նրանից, այսինքն որ իրանց չի հետաքրում ըստ էության, հա, նաև ունեն կարճ ուշադրության շեմ, որը որ գալիս է նրանից, որ մեր գործերն է շատ, որ մեզ շեղող բաներն է սարսափելի շատ, հա, մենք ստանում ենք հազար հատ, չգիտեմ, email, այստեղ ինչ որ ծրագիր է գնում, այստեղ պոլիտիկան է, այնտեղ live-ն է, այստեղ Facebook-ն է, այստեղ երեխեքն են, նամանավանդ երբ որ մենք հիմա տանն ենք, հա, մենք ունենք լիքը շեղող բաներ։ Հետևաբար, եթե մենք ուզում ենք, որպեսի մեր կոմունիկացիան տեղ հասնի, այդ բոլոր անգլերն ասած noise-երի, հա, այդ չգիտեմ, խառը, հանգարող բաների միջով անցնի մեր կոմունիկացիան եւ մտնի այս մարդկանց գլուխը, ում հետ որ մենք կոմունիկացում ենք, ապա մենք պետք է կարճ, պարզ, հասկանալի եւ ստրուկտուրավորված ասենք։ Կարճ, պարզ, հասկանալի մեջ, հա, այս ստրուկտուրան, որը որ 3 անգամ այդ մոռացկոտ, այդ շատ զբաղված մարդկանց հիշացնում է մեր բուն ասածը, ընդ որում ասում է սկզբից, հա, խոստման տեսքով, այսինքն ես նաեւ եղբայր քեզ ասելու եմ այս 3 բան, հա, այս հերթականությամբ։ Հետո online վաս դուք ասում եք, հա, գրում եք այս դեպքում email հարցակցություն, իսկ հետո եւս մեկ անգամ էլ հիշեցնում ենք, ապա մենք այստեղ պատասխանատվություն ենք վերցնում մեր բիզնես կոմունիկացիայի համար։ Մենք պատասխանատվություն ենք վերցնում, որ մեր տեղը, մեր ասածը տեղը հասցվելու, հա, տեղը հասնելու մեր էֆեկտիվ կոմունիկացիայի արդյունքում։ Հիմա եկեք այս մեթոդը, հա, տեսնենք, թե կիրառության մեջ իրական կյանքում ինչպես է աշխատում։ Օրինակը սա է։ Հարգելի պարոն Գալյան, հա, ողջունեցիք այս մարդուն, եւ հիմա պետք է ասենք, թե ինչ ենք ասելու խոստում մասն, հա, եւ սա հնչում է հետեւալ ձևով. գրում եմ որպեսի ներկայանամ, եւ սա A կետն է, հա, եւ 20 րոպե խնդրեմ հատկացնեք ինձ հանդիպելուն եւ օրինակ McKinsey ընկերությունում ապագա արդյունավետ համագործակցություն, քննարկելու։ Տեսեք ինչ արեցի ես էստեղ։ Ես խոսք տվեցի, որ ես մարդուն, պարոն Բալյանին, ըստ էության անհանգստացնել եմ 2 հարցով։ A, ներկայանալու եմ, եւ երկրորդ հարցս լինելու է, որ 20 րոպե ունես, մի հատ հանդիպենք, ես մեր համագործակցությունը McKinsey-ում շփվենք այս թեմայով, քննարկենք։ Ինչպես որ ես ասեմ, ասեք թե ինչ եք ասելու մասում, խոստում մասում խոսք էի տվել, հենց նույն հերթականությամբ ես այստեղ ասեք թե ինչ եք ասում մասում, սկսում եմ ավելի online-ված խոսել այս բոլոր 2 իմ խոստված կետերի մասին։ Նու այստեղ արդեն սկսում եմ իմ կյանքը պատմել, տեսեք, որպեսի ներկայանալ, չէ՞, ներկայանում եմ, ոնց որ եւ խոսք էի տվել։ Այս ինչ դպրոցում եմ սովորել, այս ինչ փորձ ունեմ, հա, աշխատանքային տարիներ եւ ներկայանում եմ։
Միևնույն ժամանակ ակտիվորեն փնտրում եմ աշխատանքային հնարավորություններ եւ այլն։ Այստեղ շատ կարևոր է նաեւ ֆորմատավորումը, հա, եւ այստեղ յուրաքանչյուր կետից հետո մենք պետք է նաեւ վիզուալ ցույց տանք, որ մենք ավարտեցինք չեք 20 րոպե, այստեղ հարց է տալիս Գայա Գուլանյանը, ասում է, իսկ եթե 20 րոպե չունի եւ չկարդա, ուրեմն ձեր բախտը չբերեց։ Որ բայց համենայն դեպս դուք ասում եք, որ ես սրա համար եմ քեզ գրում։ Եթե ինքը չունի, ինքը պալյուբոմը չի կարդա, այսինքն եթե չունի ինչ, եթե դուք այս ստրուկտուրով չգրեիք, ինքը ստեղծելու էր 20 րոպեն, ոչ, չէր ստեղծելու, այսինքն ստեղ մենք այս մարդուց 20 րոպել չէ, 20 վարկյան ենք վերցնում, եթե ինքը այդ 20 րոպեն կունենա, կուզենա ձեզ հետ ծանոթանա ձեր ներկայացումից հետո, հա, այդ ժամանակ ինքը կշարունակի կարդալ, եթե ոչ, ցանկացած դեպքում չի կարդալ։ Լավ, անցնեմ հարցերին, այնպես փորձում եմ ընթացքում պատասխանեմ, բայց դավից մի հատ այս սլայդը վերջացնեմ, հետո բոլոր հարցերին այս սլայդի վերաբերյալ կպատասխանեմ։ Ինչ էի ասում, ասեք թե ինչ եք ասելու, հա, երկու կետ էր այս դեպքում, սկզբից խոստովեցի, որ ներկայանալու եմ, հետո խնդրելու եմ 20 րոպե իր ժամանակից, որպեսի հանդիպի հետս եւ խոսա։ Ա կետով ներկայացա, ֆորմատավորեցի, դրեցի այստեղ մի հատ, հա, աբզաց, պարբերություն, եւ հետո անցնում եմ երկրորդ կետին, որպեսի այս մարդը նաեւ վիզուալ պատասխանի, պատկերացնի, հա, ուրա իմ երկրորդ կետը։ Երկրորդ կետով ասում եմ, խնդրեմ ցանոթացեք քիչ ներկայացած ռեզյումեին եւ տեղեկացրեք, թե հարմար կլինի կգտնեք արդյոք հանդիպել եկող շաբաթվա ընթացքում, այն քննարկելու ավելի հանգամանորեն։ Համոզված եմ, կկարողանամ դիտելիքների շնորհիվ McKinsey ընկերությունում արդյունավետությունը էլ ավելի բարձրացնել, նաեւ համոզված եմ, որ այս ընկերության Բոստոնյան մասնակցությամբ աշխատելը հանդիսանում է իմ հետագա կարիերայի զարգացման հիանալի հնարավորություն, հա, եւ այստեղ փաստորեն այս 20 րոպեն ես խնդրեցի, ոնց որ ես խոսք էի տվել իմ խոստում, կամ ասեք թե ինչ եք ասելու մասում։ Եվ վերջում, ըստ այս ստրուկտուրայի, ես պետք է հիշացնեմ, կամ եւս մեկ անգամ ընդգծեմ, թե ինչ եմ ես խնդրել, եւ այստեղ ասեք թե ինչ ասացիք մասում, ձևակերպում եմ հետեւյալ կերպ։ Բնականաբար նույն ձևի չեմ ասում, պրոստը ես ինչպես ասեցի կրկնեմ, որ ուզում եմ, հա, որ դուք ցանոթանաք, չէ, տենց չէ, բայց դա ասենք պետքա գեղեցիկ ձևով կապել նամակի հետ, եւ այստեղ այս ձևն եմ ընտրել, շնորհակալ եմ, որ հատկացրեցիք ժամանակ ցանոթանալու ինձ այս կարճ նամակի միջոցով, եւ հուսով եմ շուտով կհանդիպեմ ձեզ արդյունավետ քննարկման համար։ Այնուհետեւ ստորագրություն, հա, եւ այստեղ նաեւ նկատեք, որ ես ասեցի թե ինչ եմ ասել, հենց նույն այն հերթականությամբ, ինչ որ ես խոսք եի տվել, հա, եթե։ Հիմա եկեք, Ժորժ ջան, տեսնենք, թե մենք ինչպես ենք ընդհանրապես գրում այս նամակները, եւ հա առանց է ստրուկտուրայի, ոնց էինք մենք անում սա անցալներում ու ոչ էֆեկտիվ ձևով, կամ շատերը հենց հիմա են անում։ Դա մենք գրում ենք ասենց, մենք ասում ենք հարգելի պարոն Բալյան, ու միանգամից անցնում են գործի, իմ անունը Սերգեյ Թանթուշյանը, եւ ու սկսում ես քո կյանքը պատմել, հա։ Հիմա այս պարոն Բալյանը շատ ավելի շատ է ներվայնանալու ու ջղայնանալու, եթե դու իրան բավարար պարզ չի ինքը ինչ է կարդում, դու իրան չասես, թե ինչի համար ես ընդհանրապես իրան անհանգստացնում։ Պատկերացրեք պարոն Բալյանի, ասենք, կյանքը, ինքը ներվայնացած, ասենք, չգիտեմ, ինչ որ միջին տարիքի երևի մարդ է, որը որ հիմա իրան ահավոր շտապ մի հատ աշխատող է պետք, կամ ասենք, չգիտեմ, լիքը պրոբլեմներ ինքը ունի, եթե դաժե պետք չի, դուք ընդնում եք իր գլխին, ասենք, ինչ որ ձեր նամակով առավոտ ինքը մեյլը բացում է, մեկը տեսնում է ինչ որ մի հատ մարդ, Սերգեյ Թանթուշյան, հայտնվում է իր կյանքում, մեյլ տեսքով, սկսում է կյանքը պատմել, որ իր անունը ինչ է, ինքը որտեղ է սովորել, ինչ քանի տարիների, ասենք, ինքը փորձ ունի, եւ այլն, ասում ախ, չէ, ի՞նչ է ուզում ես մարդը ընդհանրապես ինձանից, հա, հետո վերջում, հա, եթե ձեր բախտը բերեց եւ ինքը շարունակեց կարդալ, իսկ հիմնականում այս զբաղված մարդիկ ընդհանրապես չեն շարունակում կարդալ նմանատիպ նամակներ, հա, ինքը պրոստը ասենք թագում դելիթ անում, լավ, ասենք թե տենց ինքը մի քիչ ժամանակ ուներ կամ լավ տրամադրության մեջ էր, եւ նոր ժամանակի վերջում, երբ որ արդեն չգիտեմ, արդեն ինքը հոգնած է, դուք անցնում եք բում կետին, հա, խնդրում եք իրանից 20 րոպե ժամանակ, ասեմ, որ շանսերը շատ ու շատ քչացնում եք,
որ այս նամակը ձեր տեղ կհասնի։ Իսկ եթե դու գրում ես այս ֆորմատի մեջ, եւ երբ որ ասում ես եղբայր, նայ, երկու բան եմ քեզնից խնդրելու, ներկայանալու եմ, եւ 20 րոպե եմ խնդրելու, ինքը արդեն եթե կունենա այդ ժամանակը, կուզենա լսի, հա, ձեզ ձեր ներկայացումը, եւ կուզենա, ասենք, չգիտեմ, միգուցե հատկացնի այս ներկայացման արդյունքում 20 րոպե, կշարունակի կարդալ, եթե ոչ, ոչ։ Եթե այս մարդը ուզենա այս ներկայացման մասը ընդհանրապես բաց թողնել, հա, եւ անցնել առաջ, ինքը կասի, լավ, հլը սպասի, այստեղ ասում է խոսքակալի ներկայանալու եմ, հետո խնդրելու եմ, հա, հլը մի հատ անցնեմ խնդրանքին։ Եվ միանգամից, եթե դու վիզուալ եք դարձրել ֆորմատարման արդյունքում ձեր նամակը, ինքը անցնում է այս երկրորդ մասն ասում կարդալ։ Սա կոչվում է, ինչպես ասեցի, ռազմական մեթոդ, սա մեթոդը, որը ընդունված է Fortune 500, հա, Fortune 500 ընկերություններում, շատ լայն տարածված է։ Ես անձամբ իմ բոլոր մեյլերը, որոնք որ ունեն երկու կետից ավելի, ես դրանք գրում եմ այս ֆորմատի մեջ եւ դրանք շատ լավ տեղ են հասնում։ Ռազմական մեթոդը շատ խորհրդատրվում օգտագործել նմանատիպ պարագաներում, երբ ունեք երկուսից ավել կետեր ձեր մեյլեր։ Հիմա փորձեմ պատասխանել մի քանի հարցերին, մինչև անցնելը էթիկական կանոններին, այստեղ ասում եմ, բա title-ը, title-ի մասին խոսելու ենք, հա, այնեսա կխոսենք անպայման title-ը եւ մնացած բանի, բաների մասին, ավելի տպավորիչ է mail-ով թե Gmail-ով ուղարկել նամակը, սրա մասին էլ կխոսենք, հա։ Օքեյ, ինչքան հասկանում եմ, հարցերը բոլորը այնպիսի հարցեր են, որոնց անդրադառնալու ենք, եկեք շարունակենք եւ գրեթնենք ձեր պատասխանները։ Հիմա, ուրեմն էլեկտրոնային նամակ գրելու, հա, ոչ միայն ստրուկտուրա գոյություն ունի, այլ նաեւ որոշակի էթիկական, այսպես ասած, հա, կանոններ, որոնք որ էլ ավելի հասանելի կամ ընդունելի են դարձնում, տեղ են հասցնում ձեր նամակը։ Նու առաջինը դա էլեկտրոնային նամակը պետք է լինի կարճ, պարզ եւ պրոֆեսիոնալ։ Այս ստրուկտուրան, որ ես ձեզ ներկայացրեցի, հա, եթե դուք երկարացնեի եւ եթե այս ամեն ձեր բարբերությունը ոնց որ հնարավոր չլիներ մարսել զուտ վիզուալ տեսանկյունից, այսինքն եթե լիներ մեր հայկական, մենք սիրում ենք, չէ, ասենք հենց չգիտեմ, բուտ ստորակետներով մեծ 4 բան տողանոց նախադասություններ գրել եւ այլն, հա, ելի հայերենով եթե դուք գրում եք, բայց փորձեք կարճ գրել, կարճացնել, ոչ թե ասենք ոնց որ օրինակ գեղարվեստական գրականության մեջ կլիներ, հա, պարզեցրեք ձեր նախադասությունները, կարճացրեք, շատ ավելի մեծ է հավանականությունը դառնալու, որ այս մարդիկ կկարդա։ Պարզ բարերով, պարզ նախադասություններով, դերբայական դարձվածներ, ես չգիտեմ ինչեր, հա, ասենք կրավորական, տենց բաներ, որ բարթեցնում է, հա, գրվածը, հուսափեք օգտագործելուց։ Համապատասխան արդյունավետ գրավոր հաղորդակցության պահանջներին, ինչ ասա նշանակում, ինքը պետք ունենա շրջված եռանկյունի մեթոդ, շրջված եռանկյունին հետևյալն է, որ ամենասկզբից դու ասում ես, թե ամենակարևոր քո մասը։ Հիմա տեսեք, այս բարբերությունների մեջ, որ դուք նկատեք, հա, յուրաքանչյուր բարբերության մեջ գոյությունի շրջված եռանկյունի, այսինքն իմ առաջին նախադասությունը, յուրաքանչյուր բարբերության իմ ամենակարևոր կետն է։ Նույնիսկ ես մի քանի տարի, մի 4 տարի առաջ փորձել եմ մագիստրոսական թեզերը, երբ որ ներկայացում են ուսանողներս, իրենց ասել եմ, որ ժողովուրդ ջան, ես օգտագործեք ձեր յուրաքանչյուր բարբերության մեջ շրջված եռանկյունին, եւ ես կարդալու եմ ձեր յուրաքանչյուր բարբերության միայն առաջին նախադասությունը, եւ եթե ինձ պարզ չեղավ այս բարբերությունը ինչի մասին է, հա, ապա դա ես չեմ շարունակելու կարծել ձեր մագիստրոսական թեզը, եւ մի երկու ուսանողական խումբ այդպես նորից գրեցին, հա, էֆեկտիվ դարձրեցին։ Ինչի համար սա արվում, սա դրդում է մարդկանց, որպեսի իրենք կարճ պարբերություններ ունենան, հա, եւ իրենց պարբերությունների առաջին նախադասությունը լինի ամենակարևորը, այնուհետև լրացնող տեղեկատվություն, այնուհետև երկրորդ լրացնողը միգուցե, բայց ոչ կարևոր տեղեկատվություն բարբերությունում չի ներառվում։ Սա այսպես, հա, եւ մյուս պրինցիպը, ներողություն, ինչ-որ առաջ գնացի, եւ մյուս պրինցիպը դա լոգոս, էթոս, պաթոսն է։
Սա լրիվ առանձին թեմա է, լոգոսը, էթոսը եւ պաթոսը, դրանք ստիլիստիկ հա էլեմենտներ են, որոնք որ դուք պետք է օգտագործեք ձեր նամակի կոնտենտը հարստացնելու լոգոսով կամ դրամաբանական, հա, ասենք, չգիտեմ, ինչ որ ապացույց պարունակող տարերով, թվերով, հա, տարեթվերով, ինչ որ, չգիտեմ, միգուցե ստատիստիկ տվյալներով, փորձած տեղեկատվություններով, հղումներով եւ այլն, հա, նո, այսինքն ոչ թե հղում կետիկով, այլ ասենք, չգիտեմ, հղում եք կատարում ինչ որ մի հատ տեքստի կամ որոշման եւ այլն, հա, էթոսով, որը որ ձեր անձն է, անձնական ձեռագիրն է եւ պաթոսով։ Սա այնպիսի էլեմենտներ են, որոնք որ էմոցիոնալ են ավելի դարձնում ձեր նամակը։ Ընդ որում լոգոսը, էթոսը եւ պաթոսը պետք է օգտագործել սալատի ինգրեդիենտների նման, այսինքն կախված նրանից թե ում եք մատուցում այդ սալատը, արդեն որոշում եք ինչքան էթոս, ինչքան պաթոս եւ ինչքան լոգոս եք օգտագործելու այստեղ։ Եվ վերջապես էլեկտրոնային նամակը պետք է լինի ֆորմատավորված արդյունավետ ձևով։ Ֆորմատավորումը իր մեջ ներառում է այդ բարբերությունները, որ ես ասացի, որ որ վիզուալ տարանջատումա ձեր, հա, մտքերը, դրանք օրինակ այն կետերն են կամ այն համարակալումն է, որը որ որոշեք օգտագործել ձեր բարբերությունների ներսում։ Հիմա եկեք անցնենք երկրորդ կետին, հա, էթիկական կանոնների, եւ դա subject line-ն է։ Subject line-ը կամ բուսերեն թեման կամ ասենք նամակի անվանումը, որը որ դուք, հա, գրում եք այդ համապատասխան դաշտում։ Subject line-ը, ո՞ր ջան, ի՞նչ են անում հիմա մարդիկ, ընդհանրապես ինչպիսի subject line-ներ են գրում, շատ վատ, ասենք շատ անհասկանալի, օրինակ գրում են նամակ կամ կան մարդիկ, որ գրում են բարև, ինչ որ տենց, հա, ոչ օգտակար subject line-ներ։ Տեսեք, subject line-ը պետք է լինի կարճ, գրավիչ եւ ինֆորմատիվ։ Գրավիչ ոչ թե շտապա կամ բացեք, շահում, բան նման տիպ գրավիչ չէ, այլ գրավիչ այն առումով, որ մարդ հասկանա, թե ինչն է այս նամակի պարունակությունը լինելու եւ ուզենա իրան բացի։ Ինչ է նշանակում օգտակար subject line։ Օգտակար նշանակում է, որ ասենք դու օրինակ գրում ես դիմում ես մարդուն, հա, կամ օրինակ invoice ես ուղարկում ես մարդուն, եւ ոչ թե պետքա անունը ես նամակի դնես դիմում կամ invoice, այլ գրում ես invoice համար ես ինչ, կամ չգիտեմ, invoice ես ինչ ամսաթվի։ Օգտակար է ես մարդու համար, թե հասկանալու համար, թե կոնկրետ ինչ է ես նամակի պարունակությունը, եւ օգտակար այն տեսանկյունից, որ այդ մարդը կարողանա հետո գտնի, հա, եթե search տա, օրինակ պատկերացրեք այս մարդը, ասենք հիմա այս նամակին չի պատասխանել, կամ բացել է, նայել է, հա, պատասխանել է եւ ուզում է վերադառնա այս նամակին, գտնի, ասենք search մասում, իր Gmail-ի օրինակ, հա, փորձում է գտնի այս ձեր նամակը։ Ինչպես կգտնի, երևի թե ամսաթվով, հա, հաստատ կգրի invoice բառը, ձեր անունը հասկանալով, բայց կարողա դուք լիքը նամակներ եք էսմա։ Այսինքն փորձեք հեշտացնել այս մարդու աշխատանքը, ձեր subject line-ը կարճ, գրավիչ, ինֆորմատիվ եւ օգտակար պահելով, հա, հիշեք նորից, ասեմ, որ ձեր կոմունիկացիան դա ձեր պատասխանատվությունն է։ Եվ եթե այս մարդը չպատասխանեց ձեր նամակին կամ չհասկացավ ձեր նամակի պարունակությունը եւ այլն, ապա դա ձեր պատասխանատվությունն է։ Դա ոչ թե այդ մարդը ծույլ էր, ոչ պրոֆեսիոնալ էր եւ այլն, այլ միգուցե դուք լավ չեք, հա, ձևակերպել այս նամակը, միգուցե կոնտենտը խառն էր, միգուցե լոգոսը դա սպաթոսը լավ չի օգտագործվել եւ այլն, կամ միգուցե subject line-ը լավ չէ դրել։ Լավ, անցնենք առաջ, ոպս, եվ այստեղ փորձեմ վերադառնալ slide show-ին, հա, տակ, ահա, ինչ ստացվում է, օքե, լավ, մյուսը հասցեագրում։ Հասցեագրումը դա մի հատ առանձին արվեստ է։ Ժորժ ջան, ո՞նց ենք հասցեագրում նամակներ։ Շատ ու շատ ստանում եմ նամակներ, որոնք որ ասում են այսպես. Հարգելի Սերգեյ Թանթուշյան, նմանատիպ նամակները, երբ որ ես տեսնում եմ, մի մոտ տպավորություն է ստեղծվում, որ ես ստացել եմ ինչ-որ ավտոմատ նամակ, գեներացված ինչ-որ համակարգի կողմից, հա, որը որ ունի բազայում իմ անուն ազգանունը, եւ ասենք ինքը ուղղակի գեներացնում է։ Հարգելի Սերգեյ Թանթուշյանը, դա ոչ օֆիցիալ է, դա ոչ, ասենք, չի դեմ պրոֆեսիոնալ է, դա ուղղակի անդեմ է, հա, այսինքն ինքը տենց ինչ-որ
connection չստեղծող մի հատ ողջույնը։ Պետք է ողջունել մարդուն հետևյալ ձևով։ Նախ պետք է իրան ողջունել այնպես, ինչպես ինքը սպասում է, որ դու իրան ողջունես, այսինքն իր ճիշտ title-ով, title ասածը դա իր ճիշտ դիմելա ձևով։ Եթե ինքը պարոն է, ուրեմն դու իրան դիմես հարգելի պարոն ու ազգանունը, հա՞։ Եթե ինքը, ասենք, չգիտեմ, հայր է, հայր, օրինակ, մեծ կամ սուրբ տեր, ինչ որ, հա, մեսրոպ, օրինակ, հա, դու անպայման իրան համապատկամ է, ասենք, եթե ինքը, օրինակ, գնացել է, չգիտեմ, պաշտպանել է այդ իր դիսերտացիան, տանջվել է, ուսում, ահավորությունների միջով անցել եւ այդ դոկտորի կոչումը ստացել է, դուք ինչու եք այս մարդուն ասում պարոն, հա, եթե ինքը դոկտոր է, այդ է իր, ասենք, դիմելա ձևը ճիշտ։ Այսինքն դուք պետք է հասկանաք, թե այս մարդու ճիշտ դիմելաձևը որն է եւ հենց դրանով իրան դիմեք։ Եթե օգտագործում եք դիմելաձև, ապա դիմելաձև օրինակ պարոն կամ title կոչված, հա, ապա պետք է օգտագործեք ազգանունը, հա, պարոն Սերգեյ օրինակ, հա, պրոֆեսիոնալ միջավայրում սխալ ողջունի ձևը, պարոն Թանթուշյանն է, հա, ճիշտ ողջունելի ձևը։ Իսկ եթե այս Թանթուշյանը նաեւ PhD է, ապա ճիշտ կլինի նրան ասել օրինակ դոկտոր Թանթուշյան, հա, այսպես իմ մասին չէ, ընդհանրապես ասեմ։ Սա դիմելաձևն է, ընդ որում կստացի ստեղ բավականին անձնական պատմություն ունեմ, երբ որ ես Ամերիկայում էի, ես դիմում էի, ասենք, աշխատանքների, տարբեր 287 աշխատանքի եմ դիմել, եւ հենց այն աշխատանքը, որը որ սենց իդեալական ինձ սազում էր, ես այստեղ պետք է HR-ին իրանց դիմեի եւ search արեցի, բան էս HR-ը ով է, Ջիլի Ջուլիանի, հա։ Հիմա այս Ջիլի Ջուլիանին թե LinkedIn-ում եմ search անում, որտեղ ես չեմ հասկանում, ինքը ով է, տղամարդ է, կինը, պարոն, դիկին, դոկտորը, ի՞նչ է, մենք պետք է հասկանանք այս մարդուն, professor-ը ի՞նչ է դիմել, հա, ճիշտ ձևով։ Այս Ջիլի Ջուլիանին ոչ Facebook-ում կա, ոչ LinkedIn-ում կա, ոչ միտեղ չկա, չես կարողանում պարզել էս ով է, եւ հետո ստացիաների մեջ, հա, այդ բաների հոդվածների այդ կազմակերպության մասին սկսեցի կարդալ այդ բոլոր հոդվածները, որտեղ Ջիլի Ջուլիանին կար, հա, անընդհատ Ջիլի Ջուլիանի said, Ջիլի Ջուլիանի also mentioned, ինչ որ ասում ասում աղբյուրը սով այդ կինա էս դրան, հետո she also mentioned, հա, եւ ես ենթադրեցի, որ ինքը նաեւ Google Scholar-ում նայեցի publication-ներ չուներ եւ այլն, որ ինքը doctor չի, հա, կամ professor չի, եւ ես իրան գրեցի Miss Giuliani եւ ճիշտ եղավ ամեն ինչ, բախտս բերեց։ Բայց ուզում եմ ասեմ, ես այնքան ժամանակ ծախսեցի, որպեսզի այս կարևոր հարցին անդառնամ, ճիշտ դիմեմ այս մարդուն, հա, որպեսզի ինքը իրան լավ զգա, որպեսզի ինքը իրան կարևոր զգա եւ այս դիմելուց ոնց որ սկսվի մեր ճիշտ կոմունիկացիան։ Սա դիմելաձևը ըստ իր ֆորմալ title-ի կամ անվան։ Հիմա եկեք հասկանանք, թե քանի հոգու դու կարող ես դիմել։ Տեսեք, ժողովուրդ կապի խնդիր ա ոնց որ տալիս, մի երկու հոգի գրում են, մենակ ինձ մոտ է կապի խնդիր, թե ոչ։ Կարող եք նորից պլյուսներ դնել այն մարդիկ, ովքեր որ օքեյ այրած, նորմալ այրած կապը։ Հասկանանք, թե եթե դա տեխնիկական եթե խնդիր ունենք, շարունակենք մի հատ փորձենք անդառնալ դա։ Այո, ինչ անշապում, այո, շոտ պլուս դրեք, եթե օքեյ է, հա, ոնց որ թե նորմալ է, շատ լավ։ Հիմա եկեք անդառնանք հետևյալ հարցին, եթե դուք ձեր հիմնական նամակով դիմում եք մեկից ավելի հասարակ, հա, այսինքն դուք գրում եք օրինակ, հա, չգիտեմ, CEO-ին, CEO-ին եւ ասենք, չգիտեմ, չգիտեմ, CTO-ին, եւ տեսեք, խորհրդատրվում եւ ասենք, չգիտեմ, մնացած 4 այլ մարդկանց։ Խորհրդատրվում դիմել 1-ից 3 հոգու անունով, հա, կամ իրանց համապատասխան դիմելա ձևով, եւ եթե այս մարդիկ 4-ն են, ապա պետք է խմբավորել իրանց, 3-ից ավել են, ապա պետք է խմբավորել իրանց ինչ որ մի հատ անվանեք այդ խումբը, հա, օրինակ հարգելի կոլեգաներ, կոմիտեի հարգելի անդամներ, այսինչ ընկերության անձնակազմ, հա, բայց իրենց բոլորին անունով ողջունելը, դա ձեր նամակի տեղը չի հերիքի։ Հետևաբար ողջունում ենք անվանապես, ողջունում ենք 1-ից 3 հոգու։
Հիմա հասկանանք ոնց ենք այս անվանապեսը ողջունում, բնականաբար իր ճիշտ դիմելաձևով, բայց նաև հարգանքի նշան կլինի եւ շատ էֆեկտիվ է եւ ընդունված պրոֆեսիոնալ միջավայրում, երբ որ մենք այս յուրաքանչյուր մարդում ողջունելիս տրամադրում ենք առանձին տող, հա? Հարգելի Հակոբ, հարգելի, չգիտեմ, Սերգեյ, հարգելի Մարինե, յուրաքանչյուրը առանձին տողերով։ Google-ը ի դեպ, որը որ հիմա արդեն նաև առաջարկում է մեզ, ինչպես գրել, ինքը առաջարկում է, օրինակ, եթե դու երկու հասեատեր գիտես, ունես Հակոբ եւ Արմինե, հա, ինքը dear-ը որ գրում ես, ինքը միանգամից գրում է Հակոբ and Արմինե, հա, կամ Հակոբ ստորակետ Արմինե։ Դա ընդունելի է, բայց այլ ավելի լավ, այլ ավելի հարգելից, հարգալից եւ այլ ավելի պրոֆեսիոնալ ձևով կլիներ, եթե դու գրեի Dear Հակոբ եւ ստորակետ եւ առանձին կետով Dear Արմինե, հա, հարգանքի նշան է առանձին բոլորին, հա, ուշադրության կանացում։ Հիմա եկեք հասկանանք, թե ում եք սկզբից ողջունում, հա, Արմինեին թե Հակոբին, Հակոբին թե Արմինեին, եւ ասենք կնեղանան, չեն նեղանա, որտեղ է այստեղ էթիկական կանոնները։ Ընդհանրապես, եթե դուք այս նամակը գրում եք երկու անձի, հա, եւ երկուսին էլ հավասարապես է վերաբերվում այս նամակի կոնտենտը, օրինակ հնդրանքը կամ ինչ-որ առաջարկությունը կամ չգիտեմ ինչ-որ ինֆորմացիա եք տալիս այս մարդկանց, հա, հավասարապես, ապա դուք պետք է ողջունեք այս մարդկանց կամ շարեք այդ ողջույնները ի պաշտոն, հա, ըստ պաշտոնի բարձրության։ Այսինքն, եթե օրինակ գրում եք կազմակերպության տնօրենին եւ բաժնի պետին, հա, այստեղ պետք է գրել հարգելի պարոն Եսինչյան, տնօրեն եւ բաժնի պետ հարգելի պարոն Եսինչյան, հա, կամ դիտի։ Եթե այս նամակը հավասարապես չի հասցեագրվում երկու մարդկանց, հա, այլ Արմինեն է քո, ասենք, հիմնական այն մարդը, որը որ անդրադառնալու է այս հարցին, բայց դու որոշում ես, որ տնօրենին էլ պետքա դնես հավասարապես ստացողների շարքում, եւ ոչ թե կոպիայում, որտեղ կոպիայի մասին կխոսենք մյուս սլայդում, հա, ապա այստեղ դու սկզբից դիմում ես այն մարդուն, ով որ որ քո գործի տերն է, ով որ որ քեզ օգնելու է, ով որ դիմում ես հենց այս բուն նամակով, եւ հետո գրում ես երկրորդ հասցեատիրոջը։ Այսինքն, սկզբից ողջունում ենք անմիջական կատարողին, իսկ հետո հիմնական, մյուս հիմնական հասցեատիրոջը։ Իսկ եթե հավասարապես ա վերաբերվում այս նամակը երկուսին էլ, ապա ի պաշտոն է։ Ի պաշտոն չէ, ըստ պաշտոնի։ Ստեղ մի հատ բավականին հայկական միջավայրին շատ հատուկ, շատ, չգիտեմ, պրոբլեմատիկ հայկական միջավայրում հարց, տիկին թե օրիորդ։ Ժողովուրդ, եկեք մի հատ բան պարզենք, էլի ասենք, այդ բավական ու հնար է տիկին թե օրիորդ, հա, որովհետև դա պրինցիպ շատ անձնական մի հատ հարց ենք մենք սկսում ստեղ քննարկել տիկին թե օրիորդի ժամանակ։ Պրոֆեսիոնալ միջավայրում միշտ տիկին եք ասում, հա, ձեր կին պարտներին, բիզնես պարտներին, որին որ նամակ եք գրում, հա, եթե իհարկե դուք ունեք հատուկ պաթոլոգիկ դեպքեր, որ այս մարդը, ասենք, գիտեմ, 49 տարեկանում հատուկ ուզում է, որ մենք իրան օրիորդ դիմենք, հա, այդ պաթոլոգիկ դեպքերի մասին դուք հաստատ կիմանաք, հա, եթե դուք լավ ձեր տնային աշխատանքը, այսպես ասած, անեք այս կազմակերպության վերաբերյալ, Փառք Աստծո, Հայաստանը փոքր է, Երևանը փոքր է, ասենք, մենք կարողանում ենք հեշտությամբ պարզել, հա, այդ դեպքը, այդ դեպքի հետ մենք, հա, գործունենք թե չունենք, եւ այստեղ եթե կասկածում եք, մեկ անգամ եւս զանգեք ու ասեք տիկինա թե օրը, կարող են նեղանա, որ տիկին ասենք, եւ չգիտեմ ինչ սպეციფიկան, բայց ինքն իրան կբաց այդ, ինչպես ասում։ Բոլոր մնացած այլ դեպքերում դիմում եք տիկին բիզնես միջավայրում, հա, կամ պրոֆեսիոնալ միջավայրում, եւ հետո ազգանուն հարգելի տիկին, այսինչ ազգանուն։ Շատ, ասենք, տարօրինակ դեպքերում, որ չեք կարողացել պարզել սոտակի օրիորդ թե տիկին, միայն այդ դեպքում եք գրում այն ոչ պրոֆեսիոնալ իմ կողմից ասած ձևը, որ հարգելի անուն ազգանուն, հա, սա միակ այն դեպքն է, որ ուրիշ ելք չունեք անում եք, մնացած դեպքերում դիմելաձև պլուս ազգանուն, հա, տիկին, այսինչան, պարոն, այսինչան։ Սա տիկին եւ պարոնի հարցը։ Հիմա եկեք վերադառնանք հասցեագրմանը, եւ այստեղ հասցեագրման մեջ ես նախորդ սլայդերում օրինակ էի բերում, երբ որ դուք հասցեագրում եք մի քանի մարդուն, ինչպես է պետք իրանց ողջունել, յուրաքանչյուրին տրամադրելով առանձին
դիտող, հա, սա այն դեպքերն են, երբ որ դու հավասարապես ես, ինչպես ասեցի, դիմում, եւ ես մարդը հավասարապես պետք է ստանա եւ սա։ Եթե մենք ունենք այնպիսի դեպք, որ դու դիմում ես ինչ-որ մի քանի կամ մի հասցեատիոջը, որպես հիմնական հասցեատեր, իսկ մի քանի այլ կամ մի օրինակ հասցեատեր նաև պետք է ուղղակի ինֆորմացված լինի այս նամակի մասին, ապա այդ մարդկանց դուք դնում եք կոպիայի մեջ, CC-ի մեջ, հա, CC-ի նշանակումը carbon copy կամ կապիրովկա, այսինքն այս մարդիկ ստանում են այն նամակը, հենց տոչնեն նամակը կապիրովկայի պես, որը որ դուք ուղարկել եք հիմնական հասցեատիոջը կամ հասցեատերերին։ Այս դեպքերում այն մարդկանց, ովքեր որ CC-ում են տեղավորված, հա, այն որոնց որ դուք դրել եք CC-ի մեջ, իրանց անվանապես check նշում։ Հա, այսինքն ենթադրենք, թե Հակոբն ու Արմինեն հիմնական հասցեատերերն են, բայց օրինակ իրանց շեֆը, հա, ասենք չգիտեմ, Պողոսը նույնպես պետք է ստանա այս նամակը, որպեսզի տեղեկացված լինի, ապա դուք ձեր նամակի ողջույնի մեջ գրում եք հարգելի Արմինե, հարգելի Հակոբ, եւ չեք ողջունում Պողոսին, չեք գրում հարգելի Պողոս։ Պողոսը ստանում է այս նամակի կապիրովկա։ Հիմա եկեք Միքայելին առաջ գնանք։ Ենթադրենք, թե դուք ոչ թե դուք եք այս նամակը գրում ի սկզբանե, այլ պատասխանում եք այնպիսի նամակին, որտեղ որ CC-ում կային մարդիկ։ Այստեղ էթիկական կանոնը հետևյալն է, երբեք ոչ մի պարագայում չեք հանում CC-ից ոչ մեկին եւ սեղմում եք reply-ի փոխարեն, reply all կոճակը, որպեսի բոլոր այն մարդիկ, որոնց որ հասցեատեր նամակ գրողը ի սկզբանե ներառել է CC-ի մեջ, կոպիայի մեջ, ապա որպեսի իրանք էլ ստանան այդ նամակը։ Սա շատ կարևոր է, եւ նույնիսկ այնպիսի դեպքեր կան, որ ասենք CC-ի մեջ շատ կարևոր մարդ է, հա, ասենք, չգիտեմ, հիմնարկի սեփականատերն է, ես չգիտեմ, տնորենն է եւ այն, եւ դուք տենց ասում եք, լավ, ժամ ենք պայմանավորվում կամ չտեղ ուզում եմ ճշտեմ, ինչ անպայման է այս մարդուն կոպիայի մեջ պահել, դա ձեր խնդիրը չէ։ Եթե դուք պատասխանում եք այդ նամակին եւ այն նամակ գրողները, որ ձեզ նամակ են գրել, հա, որոշել են ճիշտ են համարել, որ այս մարդը լինի կոպիայի մեջ, ապա նրանք պետք է ճիշտ համարեն նաև եւ պատրաստ լինեն, որ բոլոր հաղորդակցության մեջ, բոլոր առաջ եւ հետ եկող նամակների մեջ այս մարդիկ նույնպես ներառված են լինելու, հետեւաբար հանել այս մարդկանց կոպիա, եթե նույնիսկ ինչ-որ տեխնիկական կոմունիկացիա տեղի ունի, էթիկական չի, սխալ է, ապա reply all-ով եւ անպայման հա, այս մարդկանց CC-ի մեջ պահելով պատասխանեք այս նամակին, երբեք մի հանեք CC-ից ոչ մեկին։ Հիմա եւս մեկ քայլ անցնենք առաջ, եթե դուք ավելացնում եք ինչ-որ մեկին CC-ի մեջ, հա, օրինակ դուք պայմանավորվում եք ինչ-որ առաջին կոնտակտն ա եղել, ինչ-որ բիզնես կոնտրակտ ա, եւ ձեր գոլեգաներից մեկը անմիջականորեն պետք ա զբաղվի կոնկրետ այս հարցով, հա, դուք reply եք անում կամ reply all, եթե CC-ում մարդիկ կան, եւ գրում եք հետեւյալ տեքստը, չգիտեմ ինչ որ տեքստ է գրում շնորհակալություն նամակի համար, ասենց բաներան, եւ օրինակ ասում եք Աննան կզբաղվի այս հարցով, հա, եւ Աննային ավելացնում եք CC-ի մեջ, եւ անպայման հասցեատերերին բոլոր, ովքեր որ այս կոմունիկացիայի մեջ ներառված են, անպայման նշում եք փակագծերում, որ Աննան ավելացված այս նամակին, հա, կզբաղվի այս հարցով։ Պատկերացրեցիք, այսինքն դուք ոչ թե պրոստը ուղղակի ավելացնում եք Աննային եւ ասում եք առաջ եւ ասում եք Աննան կզբաղվի, հա, ենթադրելով որ իրենք ուրախ կլինեն գնային այս Աննան կամ չէ, թե չէ եւ այն, անպայման ինչքան հնարավոր է պարզ դարձրեք, հա, ինչա տեղի ունենում այս նամակի մեջ, մարդը ավելացել, հա, այստեղ անպայման պետք է տեղյակ պահել բոլոր հասցեատերին կամ հասցեատիոջը, կամ ասում եք, այսինքն նամակի մասնակիցներին։ Այսպես, տեսեք, ոնց որ ասում է, եթե մենք ունենք մի քանի հասցեատեր, այստեղ, հա, անպայման reply all-ն ենք սեղմում։ Հիմա եկեք հասկանանք մեկ այլ հետաքրքիր ու շատ-շատ մարդկանց համար առեղծվածային մի հատ ֆունկցիայի մասին, որը որ BCC-ն է, ինչ է նշանակում BCC, դա blind carbon copy-ն է։ Եթե դուք օգտագործում եք BCC, ապա BCC-ում եղած մարդիկ ստանում են նամակը, բայց մնացած մարդիկ, ովքեր որ թե հասցեատերերի մասում են, two մասում են, հա, կամ CC-ի մեջ եղած մարդիկ, իրենք չեն տեսնում, որ այս մարդը, որը որ BCC-ում է հայտնվում, դուք եք իրան ավելացրել, հա, նույնպես ստանում է այս նամակը։
BCC-ն ունի ընդհանրապես չի կարելի իրան օգտագործել, բացի մի դեպքից, որովհետև այլապես ինքը ունի բամբասանքի, ինքը ունի այդ բամբասանքի կամ այդ գաղտնիության, չգիտեմ, բացահայտման, ինչ-որ տես վտանգներ ինքը, հա, միակ դեպքը, երբ որ դուք ուզում եք, դուք պետք է օգտագործեք BCC-ն, դա այն դեպքն է, երբ որ դուք գրում եք մասսայական email. Ինչ է նշանակում մասսայական email? Օրինակ, պատկերացրեք, որ ես ասենք, չգիտեմ, ինչ-որ սեմինար եմ կարդում, սեմինարի մասնակիցներին ինչ-որ տեղեկատվություն եմ տալիս, հա, սեմինարի մասնակիցների բոլորի email-ները ես ունեմ, բայց եւ որպեսի այս մարդիկ իրար email-ները, որ անձնական տեղեկատվություն է համարվում, հա, որպեսի իրենք չտեսնեն այդ իրար email-ները, ես բոլորին դնում եմ BCC-ում, ես ինձ դնում եմ հիմնական հասցեատիրոջ թույի մեջ, հա, եւ ես նամակ ուղարկում եմ, եւ կոնտենտ եմ գրում նամակի եւ նամակ ուղարկում եմ, այսպեսով այո, ես կստանամ մի հատ էլ նամակ, օքեյ, ես իգնոր կանեմ կամ կջնեմ կամ չեմ ջնջի, որտեվ ուզնամ ունենալ այդ նամակի mailbox-ի մեջ, հա, ոչ միայն send-ի մեջ, այլ նաեւ inbox-ի մեջ, բայց շահում եմ ինչով, որ այս մարդիկ, որոնք որ մասնակցում են իմ սեմինարին, չեն տեսնում իրար email հասցեները։ Հիմա կմտածեք, ինչի՞ չտեսնեն, հենա թող տեսնեն, չէ։ Կարող է այնպիսի սիտուացիա լինի, օրինակ կոնկրետ idea հիմնադրամում, մենք այսպիսի սիտուացիա ունեցանք, երբ որ հասցեագրվել էր ինչ որ, չգիտեմ կոնկուրս էր, թե ինչ էր, մասնակիցներին նամակ էր հասցեագրվել, եւ գրվել էին CC-ի մեջ, եւ ոչ թե BCC-ի մեջ, այդիա հիմնադրամի հիմնադիրները։ Եվ երբ որ մենք reply all արվեց կամ այս նամակը ուղարկվեց, այս հիմնադիրների email address-ները մասնակիցները այդ կոնկուրսի բոլորը տեսան եւ կարողացան ուղակի ուղիղ գրել սեփականատերերին, հա, հիմնադիրերին, որը որ բավականին սխալ սիտուացիա, մեկ այլ սիտուացիա, որը որ շատ խնդալու է, ստանում են բոլոր adzeները, որոնք որ ասենք կոնկրետ իմ նամակում, A-ից մինչև L անուններով, տարերով էին սկսում իրանց email-ները, բոլորը ստանում են նամակ, որ ցիպը դուք ուշացրել եք ձեր ինչ-որ հաշվետվությունները իրար, սակայն, հա, եւ իրանք այդ սաղ մարդկանց, այդ բոլոր մարդկանց email-ները գրել էին CC-ի մեջ, հա, եւ ուղարկել էին այդ նամակի կոնտենտը, եւ բոլորը բոլորի email address-ները տեսան, եւ բոլորը իմացան, որ այս նշված adzeները չեն լրացրել իրենց երամսակային հաշվետվությունը, սարսափելի է, հա, շատ ված ոչ մեն։ Լիքը այլ բաներ կան, օրինակ դու ինչ-որ գրանտի ես դիմում, և մեկ էլ նամակ է գալիս, որ ներառություն ենք խնդրում, բայց դուք չեք անցել, և դու տեսնես, որ CC-ի մեջ գրված են այլ 4 կազմակերպությունով, որ չեն անցել, ու հասկանում ես, որ վայ, ԵՊՀ-ն էլ է մասնակցել կոնկուրսին, չի անցել, վայ, ես ինչ համարսան էլ անցել, և ես ինչ համարսան էլ, այսինքն չի անցել, և չի անցել, և մասնակցել, հա, սխալ է, չես ուզում դու բացահայտես, այսինքն BCC-ի նորից միակ լեգիտիմ օգտագործման ձևը այնա, երբ որ դու մասսայական նամակ ես գրում վերաբերվող բոլոր մարդկանց, եւ պետքա այս բոլոր մարդիկ իրար email-ները չտեսնեն, հա, այդ դեպքում դու ինքդ քեզ դնում ես թույի մեջ, եւ BCC-ի մեջ դնում ես այն մարդկանց, ովքեր որ այս նամակը պետքա ստանան, սա BCC-ի օգտագործումն է։ Հիմա եկեք խոսենք վերջին, հա, ոնց որ մասին, նամակի, որը որ ձեր ստորագրությունն է, հետադարձ կապը։ Հետադարձ կապը, փառք Աստծո, հիմա մեր, չգիտեմ, mail պորտալները, մեր համակարգիչները թույլ են տալիս, որ ինչ-որ ստանդարտացված մի բան գրել եւ ինքը անընդհատ աշխատի որպես ձեր ստորագրություն, հա։ Հիմա հարցը ցակում, թե ինչ ստորագրություն գրել այս ձեր email-ների վերջում։ Օրենքը հետեւյալն է. Դուք գրում եք այն տեղեկատվությունը, այն հասցեն հեռախոսահամար կամ այն, չգիտեմ, կոնտակտային տվյալները, որը որ ուզում եք, որ հասանելի դառնան նամակը ստացողին։ Այսինքն, այստեղ չկա պարտավորվածություն, որ անպայման ձեր հասցեն գրեք, կամ չգիտեմ, եթե չեք ուզում, որ այս մարդիկ ձեր օրինակ բջջային հեռախոս ունենան, չեք գրում ձեր բջջային հեռախոսը, չկա որ ոչ մի ստանդարտ։ Ուղղակի սա, նորից գիտեք, ես այդպես մի հատ արտահայտություն եմ, կարող ոչ կոռեկտ է, հա, պոլիտիկի կարևոր մի տես բան չի, բայց կոմունիկացիան ոնց որ քրիստոնեություն լինի, այսինքն դու պետք է անես այն, ինչ որ կուզենայի, որ քեզ անեին, հա, և հակառակը, ասենք դու կուզենայի ստանայիր այնպիսի
կուզենայի գրել այնպիսի նամակ, որ ինչպիսին կուզենայի ստանալ, հա, եթե դու ստանում ես մի հատ նամակ, որը որ ստորագրված չի ոչ մի կոնտակտային տվյալներով, իսկ եթե նամակի կոնտենտից հետևում ա, որ դու շտապ պետք է կապ պաշտպանեք այս մարդու հեռախոսով, օրինակ, իսկ եթե ինքը չի գրել, ապա դուք ապշում եք, ասում եք, այսինչ ոչ էֆեկտիվություն, հա, այնպես արեք, որ այս մարդը, որը որ ստանում ա ձեզ նամակը, դες զգացմունքներ չունենա, դες չափշի, հա, հետևաբար տրամադրեք այս մարդկանց, այդ մարդուն, հա, մարդուն, ում որ գրում եք էլեկտրոնային նամակ, այն տեղեկատվությունը, որով որ ուզում եք, որ այս մարդը ձեզ հետ հետադարձ կապ պաշտպանի։ Նու, այս ստորագրության, ավտոմատ ստորագրության մեջ, բնականաբար ձեր անուն, ազգանունն են գրում, հա, շատ դեպքերում, ի դեպ, հենդիկներ, չինացիներ կամ չեմ հայեր, այնպիսի անունները, որոնք որ պարզ չի տղամարդու անունը, թե չէ, գրում են օրինակ փակագծերում Miss կամ չգիտեմ, Mrs. չեն գրում, ի դեպ, անգլերենում օգտագործեք միայն Miss, MS, հա, որտեղ նորից այդ օրիորդ տիկինի պատմությունն է, բայց անգլերենով, Miss, հա, փակագծերում, այսինքն սա տղա է, սա աղջիկ, օրինակ մենք ունենք այսպիսի մի դեպք, կոլեգա ունենք Երեշի անունով, որին որ քանի որ ենթադրում էին, քանի որ Ե-ա վերջում, հա, հայկական անուն է, ենթադրում էին, որ Մարինը, Կարինը նմանատիպ լոգիկայով մի հատ անուն է, եւ անպայման չգիտեին, հա, մինչեւ Google search չանեն, յոն, այս մարդկանց գործը հեշտացնելու համար գրվում էր Mr. փակագծերում։ Եթե ուզում եք ձեր գիտական աստիճանը, եթե ձեզ համար շատ կարևոր է, որ բոլորը ձեզ դիմեն Doctor of, հա, ստորակետ դրեք PhD գրեք կամ դիմաց գրեք Doctor Սերգեյ Թանշյան։ Կազմակերպությունում զբաղեցած պաշտոնը, ընդ որում հերթականությունը հենց այսպիսին է պետք լինի, հա, կազմակերպության հասցեն միգուցե եւ հեռախոսը համարը կամ website-ը, հա, եթե ու ըստ principi այսքանը բավարար, իրանք email-ն է ձեր ունեն, այսինքն եւս մեկ անգամ email-ը գրել, ընդհանրապես կարիք չկա, հա, այսքանը ըստ էության բավարար է։ Հիմա որոշակի դեպքեր կան, որ դուք օրինակ ուզում եք նաև ձեր ձեռքի համար տալ, որտեղ օրինակ աշխատում եք sales-ում, որովհետեւ օրինակ աշխատում կոնկրետ office չունեք, եւ ոնց որ կուզենայիք, որ այս մարտի կապ հաստատեն էլեկտրոնով ձեր հեռախոսով, ձեռքի հեռախոսով, գրեք այդ ձեռքի հեռախոսը։ Որոշ դեպքերում, օրինակ ինձ դեպքում, ես տեսքալ արել եմ, գրել էի իմ հեռախոսի համար, եւ հետո շատ զարմանում եմ, թե ինչու են իմ ուսանողները գիշերվա ժամը, ասենք, չեմ 12-ին, մեկ է ձեռքիս զանգում, որտեից նա, ախ, ջան, դու ես տվել այդ հեռախոսի համարը։ Հետեւաբար ստրատեգիկ եղեք, հա, եւ ասենք, որոշեք, թե ինչ տեղեկատվություն եք ուզում տրամադրել ձեր ստորագրության մեջ։ Այսպես, ստեղ էս մեր նոր իրականության պայմաններում շատ ժամանակ եւս մեսեջներ են ավելացնում, հա, իրանց նամակի ոնց որ որպես հետ գրություն, hope you are safe կամ stay safe, հա, նմանատիպ բաներ։ Մինչև այդ շատ պոպուլյար էր գրել, որ consider the environmental impact, այսինքն այս նամակը տպելուց առաջ եւս մեկ անգամ մտածեք, մի տպեք եւ մտածեք էկոլոգիայի մասին։ Նմանատիպ բաներ կարող եք անել, հա, բայց իրանք բնականաբար չեն կարող պարտադիր եւ հիմնական, հա, մաս լինեն, չեն կարող շեղել այն հետադարձ կապի տվյալներից, որ դուք ունեք, հա, այսինքն ստեղ մի գրեք ձեր անունից հետո կամ ճիշտը մեջտեղները, վերջում գրեք նաեւ այդ մեսեջը, որը որ դուք ուզում եք, որ ես մարդիկ ստանան։ Հեսա նաեւ տեղավորվում է այս շրջված երանգինու լոգիկայի մեջ, որովհետեւ դուք չեք ուզում այն տեղեկատվությունը, որը սարսափելի շատ կարևոր չի, հա, վերևներում դնեք։ Քիչ կարևոր ինֆորմացիան դրեք վերջում։ Այո, ինքը կարևոր է, եթե կարևոր չներ, ընդհանրապես պետք է չդնեիք, հա։ Հետևաբար այդ մեսեջը փոքրիկ, հա, hope you're safe, stay healthy, consider the environmental impact, then in short bonnet գրեք ամենավերջում ձեր ստորագրությունից հետո։ Եկեք խոսենք անգլերենի մասին, հա, անգլերեն նամակագրության մի քանի էլեմենտների մասին, քանի որ գիտեմ շատերս անգլերեն են գրում, չնայած որ մենք հայտարել ենք, որ այսօրվա աշխատանքային լեզուն հայերեն է, ցանկացած դեպքում սա ինչ-որ բազային բան է, որ անգլերեն գրելու ժամանակ անպայման պետք է հաշվի առնենք, հա, շատ ժամանակ նամակներ ենք ստանում կամ ինքներս նույնպես գրում ենք, հա, որոնք որ սկսում են այսպես, to who it may concern, այսինքն, չգիտեմ, հայերենում կստացի սրա երկրորդ մասն է շատ օգտագործվում, երկրորդ կետը, ասում է հարգելի պարոն տիկին,
Այսինքն, տեսեք, հենց թե ինչա Telegram։ Ես մի չգիտեմ, 20 րոպե առաջ խոսում էին դրա մասին, որ դուք պետքա լավ research անեք, ձեր տնային աշխատանքը անեք, հասկանաք այս մարդը դոկտորա, պարոնա, տիկինա ինչա, հա, այնպես որ ժամանակ ծախսեք դրա վրա, իսկ էստեղ դասպես պարոն կամ տիկին, ուրիշն կարևոր չի, հա, պարոն ես, տիկին ես, ինչ ես, նամակս կարդա։ Այդտենց կոմունիկացիա չեն հաստատում, ժողովուրդ, այդտենց համոզիչ կոմունիկացիա կամ էֆեկտիվ բիզնես կոմունիկացիա չի լինում։ Հա, եթե դուք նույնիսկ ժամանակ չեք հատկացրել, նույնիսկ ասենք, չգիտեմ, բարի չեք գտնվել, որպեսզի պարզեք ինքը պարոնա թե տիկին, ուտես գրում եք մի հատ օբշի, հարգելի պարոն կամ տիկին, հա, կամ to whom it may concern, ապա դուք դատապարտում եք ըստ էության ձեր կոմունիկացիան, որպեսզի ինքը չկարդացվի, delete-ը սխնվի, մի վարքան բան պատմություն։ Մյուսը, եւ հայերենում էլ ի դեպ էստեղ սա աշխատում է, Dear Sergey կամ Sergey normal-ա, հա։ Ես շատ չեմ սիրում, երբ որ Սերգեյ ջանը գնում, հա, այդ հարաբերությունները, ու եթե դուք արդեն այդ հարաբերությունները իսկապես համոզված եք, ընդ որում երկկողմանի, հա, որ երկու կողմն էլ կոմֆորտի մեջ է գտնվելու ջան դիմելաձևի հետ, ապա գրեք, հիմնականում սա ոչ պրոֆեսիոնալ է, այսինքն դուք պրոֆեսիոնալիզմի դաշտը խախտում եք ու սկսում եք արդեն, հա, ընկերականի մեջ շփվել, որը նորմալ է, բիզնես պարտներներն են կարող են, բայց համոզված եղեք, որ այս մարդը օքեյ է դրա հետ, հա։ Այսինքն հարգելի Սերգեյ կամ Սերգեյ նորմալ է, բայց այսինքն երկար բարակ հարգելի պարոն բան մեծարգո, այսինքն ինչ որ վիճակներ Սերգեյ Թանտուշյան, ընդհանրապես լավ չի, որովհետև այս մարդուն դու կարծում ես որ հարգանքի ինչ որ չգիտեմ նշանա, բայց սա ինչ որ ոչ էֆեկտիվություն է, հա, բիզնես միջավայրում ձեր հարգանքը ցույց տվեք ուրիշ սպանով, հա, ժամանակին նամակներին պատասխանելով 24 ժամվա ընթացքում, հա, ասենք կատարելով այն բաները, որ դուք խոսք եք տվել կատարել ձեր նամակում, եւ այլն, եւ այլն, հարգելու շատ լիքը ավելի էֆեկտիվ ձևեր կա։ Ստեղ խորհրդատրվում բիզնես նամակների մեջ եւ ողջույնի մեջ եւ ընդհանրապես, հա, սկզբում ամենայն դեպս, ինչպես ասացի, ես ջանի կամ, չգիտեմ, ընկերականի ֆորմատից ֆորմատին շուտ չգնալ եւ ընդհանրապես չգնալ ստեղծան, եւ ավելի լավ է լինել ֆորմալի մեջ, քան թե շատ ընկերականի մեջ, հա։ Ну, օրինակ Dear Alexander կամ չգիտեմ, Dear Alex միգուցե նաև, բայց ոչ թե Hello Alex կամ Hey Alex, բայց դա ֆամիլիարնեստի չի կարելի ասել պրոֆեսիոնալ միջավայրում։ Այս նա մասին խոսացի միս բանում, ստեղ անգլերենի ես մի ներկսան մասին էլ խոսացի, նորից նշեմ, հա, անպայման գրեք ms.miss կամ missisi այդ պատմությունների մեջ չմտնելու պատճառով, եւ ինչպես ասացի, այն title-ը կամ այն դիմելաձևը, որը որ իր ակադեմիկ կամ պրոֆեսիոնալ, հա, աստիճանն արտացոլում, անպայման սա էլ պաշտպանեք եւ հետո օգտագործեք ազգանունը, օրինակ, հա, դոկտոր, ես չգիտեմ ինչան, կամ չգիտեմ հայր, այսինչ։ Եվ վերջապես անգլերենում շատ մենք գայթակություն ունենք սլենգին անցնելու, հա, կարճ ֆորմաներին անցնելու, օրինակ այս let us լավ կլինի, չէ, hello-ն չի համարվում, այստեղ գայան նորից հարցումը hello-ն համարվում է familiar, թե չէ, hello-ն obviously տենց շատ dear ավել լավ է, հա, կամ առանց hello-ի ուղակի ասեք, բայց առաջին հանդիպման ժամանակ, առաջին նամակագրության ժամանակ hello ասելը, հա, չարժի, հետո ինքը նորմալ է, ինքը շատ familiar չի, ինքը ընկերական է, պրոֆեսիոնալ ընկերականի մեջ է, hi-ն է օրինակ, հա, familiar ավելի շատ։ Անդար վերադառնալով էստեղ, այս կարճ ֆորմաները, հա, I'm օրինակ պետչի, we've պետչի, we have եկեք ավելով գրեք, հա, I'm gonna вообще պետչի, I'm going to, STP ֆորմալի մասին է խոսքը։ Որոշ իհարկե կրճատումներ ի դեպ այստեղ ընդունելի են բիզնես ֆորմատում, օրինակ RSVP, օրինակ OK-ը, դե բնականաբար, հա, ASAP, as soon as possible։ Մատի բաները բիզնես կոմունիկացիայում են հենց ստեղծվել, հա, կամ COB, հա, closing of business։ Սրանք ընդունելի կարճ ֆորմաներ են, բայց մենք այս կարճ ֆորմաների մասին չենք խոսում։ Մենք խոսում ենք լեզուն ոչ ֆորմալացնելու, սլենգին տանելու եւ ընկերականացնելու, եւ բիզնես կոմունիկացիայում սրանք գրավիտացիաներ չեն։ Եկեք ոնց որ իմի բերելով մի հատ ես ընդհանուր վիզուալ նաեւ պատկերացնենք, թե ինչի մասին ենք խոսել այս կան ժամանակվա ընթացքում, հա, եւ անցնենք բոլոր կոմպոնենտներով, ինչպես նաեւ այն ֆորմատով եւ կոնտենտով
որը որ համարվում է պարտադիր եւ էթիկային համապատասխան կանոններ էլեկտրոնային նամակգրելու։ Նո բնականաբար առանց գրելու թե ու՞մ ես ասացիագրում ես նամակը, չի լինի նամակը չի ուղարկվի, ապան պետք է ունենաք գոնե մի հատ հիմնական հասցեատեր, նո այստեղ էս մարդու email-ը։ Հետո տեսեք, ես որոշել եմ, ես չի ասենք, հա, այս նամակի գրողը որոշել է, որ անպայման CC-ում կամ կոպիայում, carbon copy-ում, հա, պետք է լինի այս երկու հոգին, Dean-ը եւ Roy-ը, հա, այստեղ իրան գրել է CC image։ Հետո ու տեսեք, CC image-ը չէ գրել, այս մարդկանց ինքը չի ողջունում, հա, եթե հիշում եք CC image-ի մարդկանց մենք չենք ողջունում, ինքը ստե ասում է Dear Michael, որովհետեւ Michael-ն է իր հասցեատերը։ Okay, այսինքն CC image մարդկանց չեն ողջում։ Հիմա տեսեք, այս մարդը որոշել է հետևյալ subject line-ը օգտագործել, հա, meeting rescheduling attendee list problems։ Այսինքն ինչ այն կարել, ինքը օգտակար է համարել, որ ինքը summarize անի կամ իմի բերի, հա, այս նամակի content-ը, որը որ այսա լինելու է նամակի, հա, մեջ։ Գանը Ավետյանը ստեղ ներդրություն հարցնում է, ինչ գրքեր կամ դասընթացներ խորդ կտայիք այս թեմայով, ասեմ, որ կոմունիկացիա դասընթացը շուտով հայտարարվելու է, ուշադիր եղեք, եւ թե նամակագրությունը, թե վերբալ ոչ վերբալ կոմունիկացիան եւ թե պրեզենտացիաների արվեստը անպայման առաջարկվելու է շուտով, այնպես որ խնդրում եմ հետեւեք Facebook-ի էջին, կտեղեկանաք։ Տեսեք, ուրեմն հիմա եկեք անցնենք այս նամակի կոնտենտին։ Հասցեագրմանը անադարձանք, այստեղ Dear Michael, հա, ֆորմալի մեջ այնքը որոշել լինել, հա, ինքը Dear Mr. չգիտեմ ինչ, ասենք իր ազգանն է, ինչա, ինքը չի դիմում, որովհետև ամեն հավանականությամբ Michael-ը թույլ է տվել իրան, որպեսզի իրան դիմեն Michael։ Հիմա տեսնենք, թե ոնց են թույլ տալիս, ստորագրելով որպես Michael։ Այս դեպքում Sean-ն է նամակը գրում, հա, ինքը ստորագրում է Sean։ Ինչ ասա նշանակում, որ ինքը ասում է ինձ մյուս նամակի մեջ կգրես Sean։ Ամենայն հավանականությամբ այստեղ էլ նմանատիպ կոմունիկացիա տեղի ունեցել, եւ Michael-ը ստորագրել է որպես Michael, թույլ տալով, որպեսզի իրան հետադարձ կապի մեջ, հետադարձ նամակում անվանեն Michael, հա։ Տեսեք, Sean-ը այստեղ արդեն Ստեփանան եմ, էլի մի քիչ թռնեմ, հետո կվերադառնամ նամակի կոնտենտին։ Sean-ը այստեղ ունի իր ֆորմալ ստորագրությունը, Sean Jones PhD, հա, եւ ստե իր պաշտոնն է եւ մնացած տվյալներ։ Ինքը եթե չուզենար, որ իրան Sean ասեն, ինքը Sean-ը չէր գրի, հա, ինքը պրոստը նամակը կվերջացներ եւ կուղարկեր եւ իր ավտոմատ ստորագրությունը այստեղ կհայտնվեր։ Ինչ ասա նշանակում, սա նշանակում է, որ եղբայր ինձ որ նամակ գրես պատասխան, ինձ կդիմես Dr. Jones, okay, որովհետեւ ես քեզ թույլ չեմ տվել, որ դու ինձ Sean գրես, հա, այսինքն եթե Sean չլիներ եւ Michael իրան պատասխաներ, օրինակ, հա, հետադարձ կապի մեջ Dear Sean, սա կլիներ էթիկայի կանոնների խախտում, որովհետև ինքը թույլ չի տվել, բայց քանի որ այս Sean-ն է այստեղ ստորագրել է Sean, օքեյ է, որպեսզի իրան հետադարձ նամակով Sean անվանեն։ Այստեղ իդեպ լինում են մի քանի ոնց որ օրենքների շեղումներ, նու օրինակ, երբ որ ես նամակ էի գրում Ամերիկայի դեսպանին, հա, ու ես իրան անպայման գրում էի Dear Ambassador Mills, օրինակ, եւ ինքը նամ պատասխան նամակի ու ստորագրում է Սերգեյ, հա, ինքը ինձ պատասխան նամակի մեջ գրում է Dear Sergey, պատմություն նամակի content, հետո ստորագրում է Rick, հմ, այսինքն ինչ ասա նշանակում, այսինքն ինքը թույլ է տալիս, որպեսզի ես իրան հետադարձ կապի մեջ դիմեմ որպես Rick, բայց ես դա չի անում, որովհետեւ ես համարում եմ, որ ես չեմ կարող հետո գրեմ Dear Rick, բան ինչ որ sense, հա, ինքը այդ արդեն շատ familiar, չնայած ինքը համապատասխանում է էթիկական կանոններին email-ի գրագրության, հա, ինքը ոնց որ ես դա չի անցնում, հա, այսինքն այսպիսի լավ իմաստով շեղումներ կարող են լինել, հա, բայց եթե այս մարդը հիմնականում, հա, թույլ է տալիս, որպեսզի դուք իրան համապատասխան ձևով դիմեք, հա, Sean-ը ստորագրում, ապա կարող եք դիմել այդպես։ Հիմա տեսեք, այս նամակը, քանի որ ժամանակը մեր սպառվում է չխորանանք կոնտենտի մեջ, ինքը համապատասխանում է շրջանին, նույն շրջված երանգին էլ է համապատասխանում, ինքը համապատասխանում է բանի military structure, ռազմական մեթոդին, հա, որովհետև ինքը այստեղ պարունակում է խոստում, այսինքն խոսք են տալիս, հա, ինչի մասին են խոսելու, 1 2 ունի երկու բարբերություն, հա,
եւ որը որ վիզուալ առանձնացված է միմյանցից եւ ունի մաս, որը որ կոչվում է ասեք թե ինչ ասացիք, հա, որը որ խմբավորում է այն երկու կետերը, որոնք որ այստեղ նամակի հիմնական մասում կան։ Եվ այստեղ այս երկու կետերը նաև subject line-ի մեջ է, ինչպես ասեցի, արտացոլված որպես ինֆորմատիվ եւ ասենք օգնող այս մարդուն հետագայում գտնել այս նամակը։ Այսպիսի տեսք ունի ոնց որ էֆեկտիվ պրոֆեսիոնալ դրված նամակը, հա, որի մասին մենք խոսեցինք, նո այստեղ մի քանի բաներ, որ չի կարելի անել, նո օրինակ այդ վերջին 8-րդ կետով բնականաբար չի կարելի ունել տարասխալներ, դա շատ ոչ պրոֆեսիոնալ տեսք է տալիս, նո եթե խոսք եք տալիս attachment-ը, անպայման attachment-ը ուղարկեք, նո բնականաբար այս գից նամակը, որ գից դոկումենտը, որ խոսք եք տվել ուղարկել Google-ը այսօր հիշացնում է մեզ, հա, եթե touch attachment բառը ունենում, այն կամ ասում եմ, ոնց որ թե ուզում եք touch անել, հիշում եմ, բայց ինքն է դա ուշադիր եղեք։ Եստեղ ուզում եմ խոսել մի ֆենոմենի մասին, որը որ email address-ներն է, հա, շատ ոչ պրոֆեսիոնալ է, երբ որ ձեր email address-ը շատ խնդալու կամ ասենք չգիտեմ, ինչ որ անհեթեթ բան է, կամ ինքը պարունակում է օրինակ ձեր ծննդյան թիվը, որը որ ոչ պրոֆեսիոնալ այն բացահայտում է ձեր, հա, ծննդյան, որ ոչ մեկի գործը չի պրոֆեսիոնալ միջավայրում, հա, օրինակ այս դեպքում 89 եւ նմանատիպ դեպքեր, օրինակ ոնց որ Անուշիկ Քնքուշիկ բան կամ ինչ որ տենց, հա, givemeahug@hotmail.com, իմացեք, որ ինչքան էլ պրոֆեսիոնալ նամակ գրեք, ինչքան էլ լավ ստրուկտուրայով չգրեք, ինչքան ֆորմատավորված լոգոս, հետոս պատսոս նմանատիպ բաներ պարունակի ձեր նամակը, երբեք ձեր պրոֆեսիոնալ նամակը նույնիսկ լավ գրված լուրջ չի ընդունվելու, հա, եւ իդեպ ասեմ, երբ որ արտասահմանի հետ եք շփվում, mail.ru-ն էլ այդքան լավ չի ընդունվում, որովհետեւ սա բացահայտում այն փաստը, որ ավելի կոմֆորտնի եք ռուսային լեզվով կամ գտնում եք այդ գծը այդ պրո ռուսական դաշտում, չգիտեմ, ինչ որ ստերեոտիպներ կան, այս ստերեոտիպների դեմ պայքարելու փոխարեն կարող ենք դրանից ուղղակի խուսափել եւ օրինակ Gmail-ը օգտագործել կամ Yahoo-ն օգտագործել։ Այսպես ժողովուրդ, հիմա եկեք իմի բերենք, թե ինչի մասին խոսեցինք այս ամբողջ դասի ընթացքում։ Նախ ես խոսեցի նրա մասին, որ ձեր email-ները անպայման պետք է ունենան ստրուկտուրա, եւ հենց այս ստրուկտուրան է, որ դարձնում է ընթերնելի, դարձնում է պարս, դարձնում է աչքի համար վիզուալ եւ մարսելի ձեր email-ները։ Ստրուկտուրան, որը որ ներկայացրեցի, կոչվում է military structure, կոչվում է ռազմական մեթոդ։ Ռազմական մեթոդը ասում է հետևյալը. 3 անգամ պետք է ասես նամակի ընթացքում, հա, քո ասածը, եւ հետևյալ ֆորմատով. նախ պետք է ասես, թե ինչ ես ասելու, հետո պետք է ասես հիմնական, հա, ասես, թե ինչ ես ասում, ընդ որում են հերթականությամբ, որը որ խոսք է դրել, որ դու դա ասես, հա, այս հերթականությունը, եւ վերջում ասես, թե ինչ ասեցիր, եւ նույն հերթականությամբ, հա, հիշեցնելով գեղեցիկ այդ ամեն ինչը ներկայացնելով։ Ստրուկտուրայից հետո խոսեցինք մենք էթիկական կանոններին եւ ասացինք, որ անպայման ինքը պետք է լինի ձեր նամակը պրոֆեսիոնալ գրված, ստրուկտուրայի մեջ այդ լոգոսը հետո սպատուսը օգտագործելով ֆորմատով եւ այն աչքին հաճելի, անպայման պետք է ունենա subject line, որը որ գրավիչ է եւ օգտակար, հասցեագրումը պետք է ճիշտ կատարվի, այսինքն ինչպես հիշում եք 1-ից 3 հասցեատեր առանձին հարգալից ձևով տողեր իրենց տալով, հա, եւ իսկ եթե 3 հոգի են, խմբավոր եք իրենց մի հատ ինչ որ լավ անվանման տալ, իսկ ես 1-ից 3 մարդկանց երբ որ ողջունում եք, անպայման պարզեք, թե որն է այն դիմելաձևը, որը որ իրենց հարմար է եւ որը որ ճիշտն է։ Այստեղ օրիորդ տիկինի մասին խոսեցինք, կարծում եմ պարզ դարձավ, խոսեցինք նաև carbon copy մասին, CC-ի մասին, եւ ասացինք, որ CC-ում գրված մարդկանց չենք ողջունում, հա, ասացինք, որ reply all-ի ժամանակ CC-ից մարդկանց չենք հանում, եւ երբ որ reply all-ով
նամակ ենք, ներկայացնում CC-ով նամակ ենք ստանում, անպայման reply all պետք է սեղմենք, անկախ նրանից թե քանի հասցեատեր է եւ անկախ նրանից թե ովքերն այդ հասցեատերը եւ անկախ նրանից թե ինչքան տեխնիկական հարց ենք քննարկում, բացի այդ, երբ որ ավելացնում ենք ինչ-որ մեկին CC-ի մեջ, անպայման տեղեկացնում ենք նամակի տեքստում, որ այս նամակին ավելացել է նոր մարդ։ BCC-ի օգտագործման մասին խոսեցինք եւ ասացինք, եւ որ դա միայն օգտագործվում է, երբ որ դու գրում ես մասսական նամակ եւ այստեղ այդ հասցեատերի անձնական տվյալները, որ email-ն է, հա, դրա օրինակը չես ուզում, որ բացահայտվի եւ չպետք է բացահայտվի, ապա գրում ես ինքդ քեզ որպես հիմնական հասցեատեր, հետո BCC-ում դնում ես այս բոլոր մարդկանց, հա, որը պետք է ստանան նամակը։ Այնուհետև մենք խոսեցինք նամակի հետադարձ կապի մասին կամ ստորագրման մասին։ Եվ այստեղ հիմնական principle-ը՝ տվեք այն տեղեկատվությունը, որ ուզենայինք, որ ձեզ այդ հետադարձ կապ հաստատեն, եւ որը որ օգտական, որը որ ասենք ձեզ հարմար է։ Բայց եթե դուք չեք ուզում հանգած, որ ձեզ գիշերը ասենք երկուսին զանգեն ձեր ձերքի հարցերը, մի տվեք ձեր ձերքի հարցերը։ Բայց եթե դուք չեք օֆիս եւ այնուհետեւ եւ անպայման պետք է, ապա պատրաստ եղեք այդպեսի նաեւ դեպքերի։ Եվ վերջում վիզուալ ներկայացրեցի այս նամակը եւ հետո ասացի, որ գոյություն են դες բավականին կուրիոզ եւ ոչ պրոֆեսիոնալ երևույթներ, հա, ասենք պարոն Տիկին կամ չգիտեմ ինչ, դες դիմենաձևեր կամ խնդալու email հասցնել, որոնք որ դուք չեք ուզում ունենալ, հա։ Այսքանը ժողովուրդ կոնտենտի վերաբերյալ, եւս մեկ անգամ հիշացնեմ, որ ուշադիր լինեք, նման տիպ կոնտենտ լինելու է նաեւ ավելի ընդլայնված վերբալ ոչ վերբալ կոմունիկացիա, գրավոր կոմունիկացիա, ավելի ընդլայնված իր պրեզենտացիայի հմտություններ, որոնք որ կազմակերպելու ենք, այնպես որ կսպասենք ձեզ մյուս training-ին, հուսով եմ օգտակար էր, եւ ժողովուրդ մերսի մասնակցության համար, բավականին շատ մասնակիցներ ունեցանք, որը շատ հաճելի է, շնորհակալություն։